maquillé la bleu bord. Quitte à devenir, mais alors viens dans chaque point de mon ego. Allez, allez, allez. Ողջույն, ես Իզաբելան եմ, Book & Learn Online դպրոցի երաժշտության և դաշնամուրի ուսուցչուհին։ Ավարտել եմ երգի պետական թատրոնը, ունեմ երաժշտական կրթություն։ Մասնակցել եմ մի շարք երաժշտական մրցույթներին և փառատոններին, և ներկա պահին շատ ուրախ եմ, որ ունեմ հնարավորություն սովորեցնել մեր արտերկրում ապրող հայրենակիցներին երաժշտություն և ինչու՞ չէ նաև դաշնամուր։ Yo te canto, yo te canto, yo te quiero ver bailando. Yo te llamo, ven a mi corazón. Իսկ ինչ է երաժշտությունը? Երաժշտությունը դա ինքնահարտահայտման մի շատ հրաշալի միջոց է, որի շնորհիվ դու մոռանում ես քո խնդիրները, կտրվում ես իրականությունից և ավելի ես զարգանում և փորձում ես կյանքին նայել այլ ճանապարհներով։ Ինչ երաժշտությունը նախընտրում աշակերտները։ Աշակերտները նախընտրում են հիմնականում հայրենասիրական ժողովրդական երգեր, քանի որ ապրելով Հայաստանից դուրս նրանց ավելի շատ ոգևորում են և դուր է գալիս հայկականը։ Դժվարությունների եք բախվում դասերի ընթացքում։ Հիմնական դժվարությունը Հայաստանի և Ամերիկայի ժամային գոտիների տարբերությունն է, որ մենք փորձում ենք ավելի շուտ արթնանալ, իսկ իրենց մոտ ժամը ուրիշ է, հիմնական դժվարությունը դա է։ Ինչպես եք մոտիվացնում աշակերտներին։ Մեր դասերին զուգահեռ կազմակերպում ենք նաև մրցույթներ, հանդիպումներ, որտեղ երեխաները իրար հետ ծանոթանում են, անգամ լինում են դեպքեր, երբ իրար ճանաչում են, լինում են նույն համայնքից և դա շատ ոգևորիչ է։ Մրցույթի ավարտին տրվում են վկայականներ, հավաստագրեր, որ երեխաները մասնակցել են մրցույթին, ունեցել են դասերի ընթացքում առաջադիմություններ և դա նրանց շատ ոգևորում է։ Ինչ հետաքրքիր և զվարճալի դեպքեր եք հիշում։ Օյ, հիմա պատմեմ։ Ուրեմն, մեր դասերի ընթացքում շատ է եղել, որ այնքան հայրենասիրական ընտանիք է եղել ու այնքան ոգեշնչող է եղել տվյալ երաժշտությունը, որ անգամ ծնողները հետևի ֆոնում սկսել են պարել այդ երգի տակ, և դա օրինակ ինձ շատ մոտիվացրել է, որ երեխային էլ ավելի շատ, էլ ավելի հայրենասիրական երգեր և դաշնամուրային ստեղծագործություններ սովորեցնեմ։ Իսկ ինչ անեմ, եթե մոռացել եմ ծնային աշխատանքս։ Գլուխը տանը մոռանային։ Երաժշտություն լսելու ժամանակ մեր սիրտը սկսում է բաբախել մեր լսած երաժշտության ռիթմին համապատասխան։ Երաժշտության տակ ծաղիկներն ավելի արագ են աճում։ Երաժշտություն լսելը այն փոքրաթիվ գործողություններից է, որի ժամանակ մեր ուղեղի բոլոր մասերը աշխատում են։ Լորկի, լորկի, ապորը բարի գիկ, արկը լորկի, նշանդուքին ու կնունք